Մի քանի ամիս առաջ դերասանուհի Լուիզա Ներսիսյանը մեկնել էր Ամերիկայի Միացյալ Նահանգներ ամուսնուն Հրանտ Թոխեցյանին տեսակցության։ Այդ շրջանում դերասանուհի Մաշա Մատվեևան Լուիզային փոխարինում էր Women's Club նախագծում, հանդես գալով որպես հաղորդավարուհի։ Դեռ այդ շրջանում երկու դերասանուհիները հետաքրքիր ու զվարճալի կեղծ բանավեճ էին սկսել Instagram-յան հարթակում, որը շարունակում են մինչև հիմա։ Հերթական անգամ Մաշան կիսվել էր զվարճալի հոլովակով, նշելով Լուիզային։ Լուիզան ևս անմասն չէր մնացել, տարածելով այն։ Հոլովակը ներկայացնում ենք ձեր ուշադրությանը։ Լուիզա ջան, ինձ ասացի, որ դու ուզում ես գաս, որ Աբրամին ես կարող դել։ Աբրամը զվարճալի Լուիզա Ներսիսյանը այն հայհայտիներից է, ում այս տարիների ընթացքում վերագրվել են ամենատարբեր տեսակի միջամտություններ ու վիրահատություններ։ Լուիզան, սակայն, օրերս հարցեր կան հարցեր հաղորդման ընթացքում խոսել էր այդ թեմայի մասին ու նշել. «Դիմել եմ միայն մեկ պլաստիկ վիրահատության, քիթս եմ վիրահատել մեզ մոտ Հայաստանում. Մեր մասնագետներին վստահում եմ, կոսմետիկ միջամտություն անելը վիրահատություն չէ, բայց միշտ վերագրում են վիրահատության. Մաշկի խնամքի տարբեր ձևեր կան, որոնք առանց դենակի տակ մտնելու ճիշտ շտկումներ են անում. Հիալուրոնաթթուն ներարկում են մաշկի մեջ, որը մաշկին ձգվածություն է տալիս։ Ի դեպ, տղամարդիկ էլ են անում, տարիքի հետ քեզ պետք է թարմացնես. Տարին մեկ կամ երկու անգամ արվում է այդ պրոցեսը. Իրականում մարդիկ որքան որ մտածում են իմ մասին, ես այդքան չեմ հետևում ինձ։ Կուզեի իհարկե այդքան շատ ժամանակ տրամադրեի ու կարողանայի մանրակրկիտ ինձնով զբաղվել։ Ես կարողանում եմ պահի տակ կողմնորոշվել, հրաշքներ գործել ու լավ տեսք ունենալ, ամբողջ օրը դրանով չեմ զբաղվում։ Իմ մասնագիտության թերություններից է, որ անկախ իմ կամքից սկսում եմ արագ ապրել, արագ շպարվում եմ, արագ պատրաստվում եմ։ Կես ժամում կարող եմ պատրաստվել և տանից դուրս գալ, բայց օրեր են լինում, որ ողջ օրն անցկացնում եմ գեղեցկության սրահում, պատմել է դերասանուհին։ Նշենք նաև, որ տևական ժամանակ լուրեր էին պտտվում, որ Լուիզա Ներսիսյանն ու Հրանտ Թոխացյանը ամուսնալուծվել են, ու իր հարցազրույցներից մեկի ընթացքում Լուիզան անդրադարձել էր նաև այդ թեմային, դրա մասին խոսել էր նաև նրանց դուստրը, Լիլիթը։ Իհարկե սկզբում անսովոր էր, նեղվում էի ու ասում, ախր ոնց, աշխարհի ամենահամեր աշխընտանիքն ունեմ, հիմա չեմ էլ կարդում, ոչ էլ ուշադրություն եմ դարձնում։ Իսկ ահա Լուիզան նույն թեմային անդրադառնալով նշել էր, որ սոցիալական էջերում համատեղ լուսանկարներ չունեն, քանի որ Հրանտ Թոխացյանը չի համաձայնում լուսանկարներ և միայն շատ տարիներ առաջ են համատեղ նկարվել, իսկ ահա բաժանման լուրերի մասին խոսելիս նշել էր. «Արդեն սովորել եմ այդ լուրերին ու մեզ բացարձակ չի հետաքրքրում. Հանրային մարդը պետք է սովոր լինի նման խոսակցություններին. Պարզապես մարդկանց թեմա է պետք, որպեսզի լցնեն իրենց կյանքը»։ Ես երբեք չեմ նյարդայնացել հանդիսատեսի ավելորդ ուշադրությունից, երբեք չի եղել, որ կապիշոն հագնեմ, որ հանկարծ ինձ չճանաչեն, նմանատիպ բաներն ինձ համար չեն, մարդասեր եմ ու ինձ հաճելի է բոլոր տեսակի ու ժանրի մարդկանց հետ առնչվել, միակ բարդությունն այն է, որ Հրանտ Թոխացյանը նկարվել չի սիրում, բայց քանի որ ինքն էլ մարդասեր է, երկրպագուները երբեք չեն զգա, որ նկարվել չի սիրում»։ Լուիզան նշել էր, որ ինքը Հրանտին կարողանում է գոհացնել։ «Իմպրովիզներն անպակաս են, բայց որ ասեմ, տնային տնտեսուհի ու կերպարի մեջ եմ մտնում, չի ստացվում, բայց համեղ եմ պատրաստում ու աման լվանալու վատ մոլուցք ունեմ»։ Իսկ ահա խոսելով դստեր Լիլիթի հետ հարաբերությունների մասին և մայր դուստեր մոդելի մասին, Լուիզան նշել էր. «Շատ հարցերում համակարծիք ենք առօրյայից մինչև ստեղծագործական, քանի որ միշտ միասին ենք, նույն թեմայի մեջ ենք, իսկ բախումներ լինում են այն ժամանակ, երբ հայացքներն այլ են լինում, եթե միասին փորձում ենք բարի ու լավ բանան էլ տարաձայնություններ չեն լինում, լինում են առողջ բանավեճեր»։ Գուցե զարմանալի թվա, բայց Լիլիթը կարողանում է իրեն կողքից դիտարկել, ենթադրենք ինչ-որ քայլ արեց, որը թինեյջերական դրսևորում էր, միանգամից կողքից իրեն նայում ու ասում է. «Լսիր, ոնց որ են թինեյջերներից լինեն, որ փակվում են սենյակում ու ասում իրենց չխանգարեն»։ Նա կարողանում է առողջ դատել ու հասկանալ, ինչ է կատարվում։ Գուցե պատճառը նա է, որ երեք սերունդ կա տանը, պատճառը նաև թերևս դերասանական միջավայրում լինելն է, որտեղ հոգեբանական վերլուծությունները շատ են։ Քննարկում ենք, թե ինչն է կերպարին դրդել այդ քայլին, հետևաբար նման վերլուծությունները հնարավորություն են տալիս իր եսը վերլուծել։ Լուիզա և Հրանտ Թոխացյանի միջև 19 տարվա տարիքային տարբերություն կա և անդրադառնալով այն հարցին, որ ինքը ավելի ակտիվ է և չի նեղվում Հրանտի պասիվությունից, Լուիզան ընդգծել էր.
Չեի ասի պասիվ է, շատ դեպքերում ինքն է ավելի ակտիվ, տարիքային տարբերությունը երբեք չենք զգացել, իսկ ինձ համար կարևոր է ներդաշնակությունը, երկար տարիներ միասին ապրելով արդեն կարողանում ես հասկանալ դիմացինդ ինչով ու ինչպես է շնչում։ Դե եթե իմ հետ ամուսնացավ, ես էլ իր հետ ամուսնացա, իսկ իրականում լինել այս ասպարեզում ու չլինել տեսակով վատ իմաստով դերասան, այլ լինել տղամարդ դժվար է գտնել։ Դերասանները մի վատ հատկանիշ ունեն՝ նարցիսիզմ, որն ավելի կանացի դրսևորում է, այդ դրանից Հրանտը ձերբազատված էր։ Ընտրելով այս ճանապարհն ինձ համար կարևոր էր, որ կողակիցս հասկանար, ինչ է թատրոնն ու իր դրսևորումներում ստեղծագործող լիներ առօրյան ճիշտ կառուցելու համար։ Իհարկե կենցաղային բախումներ լինում են, բայց դրանք անցողիկ հիմար բաներ են, որոնց վրա չի կարելի անգամ ժամանակ ծախսել, պետք է պարզապես կյանքը սիրել ու կյանքի ամեն մի վայրկյանը գնահատել, փորձելով առավելագույն դրական հույզեր տալ։ Անկեղծ, որպես դերասանուհի ուզում եմ էքսպերիմենտներ անել, բայց չես կարող մեղադրել ռեժիսորներին, մեր դաշտը հագեցած չէ նոր ֆիլմերով, նոր նախագծեր քիչ են լինում։ Դրա համար, երբ ինչ-որ նախաձեռնություն է լինում, միանգամից մտածում են ինչ ներստացված, քանի որ պրոդյուսերները ձախողում չեն հանդուրժում։ Հիմա որոշել եմ իմ տեղում լինելու փորձել իմ աշխատանքում անել առավելագույնը, երբ մեր կարողություններից դուրս այլ պլաններ ենք ունենում, օրինակ փորձում ենք ազգը փրկել, այդ ժամանակ ձախողում ենք, փորձում եմ փոքրիկ բաներով ինձ ուրախացնել, տխրությունը գրավիչ է, այդպես քեզ մատնում ես պարապության թևաթափես լինում, դու կարող ես ուղակի նստել, սկալ ու կգան մարդիկ, որոնք կյանքը սիրում են ու քեզ կհանեն քո տեղից, պետք է կարողանալ պայքարել, հաղթել ու լույս սփռել, նշել էր դերասանուհին։ Արծաթել կան, այս դու ինչը դրեցի։ Չորը, բարի օր բոլորին։ Այդ փայլը մենակ տակը դրեցի։ Վերևից որ ցեն շատ սիրում նա լուսավոր։ Ես ուզում եմ դեմ վիշտանին։ Ինչ էի խոսքել։ Ու քեզ հիմա ինչ ես խոսում։ Եվ կվերջացնեք։ Չի 5 մինուտ, 5 րոպե։ Սպասում եմ, բարև ձեզ։ Սպասելու ընթացքում ասեցի լայվ մտնեմ, որտեղ հոգնում եմ, էլի սպասելուց։ Դուք էլ իմեց սպասեք գոնե։ Եվ կվերջացնեք։ 5 րոպեից, ասում են արդեն 15 րոպե առաջ վանից։ Բարի օր բոլորին, շնորհակալություն հեռախոսների ներողքում, շնորհակալություն, գեղեցիկ էքը կյով ագրգում էլի, գյով ուրդում է, ուրիշ բան է հասկացվում, հոխեք, մերսի, բյութի ֆաբրիկում եմ, վերջացրել են մեյքափին շատ վաղուց, բայց չգիտես ինչի, ես դեռ էստեղ եմ, ասեմ ով արել մեյքափը, մի րոպե միա ցույց տամ էլի, ես հրաշքանձնավորությանը, էսի այ լավն է, չէ՞, մեյքափ սեդուլն անում, մեյքափը այ նկարարումից մի անգամից եկել եմ բարև ձեզ Լուիսա Ներսիսյանը, Թերեզա Մարտիրոսյանը, Արմինեն, Վիկան, Վիկակնեսիս, ես որպես ծնողակն եմ, Վիկան, Իրինան, Լուիսա Ներսիսյանը, ինձ երկու անգամ ես ասել։ Շատ շնորհակալ եմ, որ իմ 10 տարվա շատ սիրուն կադր եմ բնացրել, գիտես չէ։ Դուք իսկում եք, որ 13-ում մենք պրոստը կանգնած ենք ու չենք շարժվում։ Արդեն 10 րոպե կանգնած ենք 13-րդ հարկում։ Ու մենք շատ լավ ենք զգում։ Ավարտվեց 3-ում, բայց մեր 3-ում դեռ չի ավարտվել։ Մեր շարունակումը մի քանի location-ով։ Հետևեք մեզ։ Իմանակ։ Սա էր խոստացած հրապարակը, սա էր խոստացած պտույտը։ Ինչ պտտվի կանջատես, որ չիմանանուր ենք գնում։ Վերջապես հասանք։ Էվա, ծնունդը չնորհավոր։
շարժ էր, բայց հասցրեցինք վայելել մթնոլորտը, իսկ հիմա շարժվում ենք առաջ մեր գործերով։ Դուք կապշեք, եթե իմանաք թե ուր, այ իրոք կապշեք, որ այս ժամին մենք ուր ենք գնում։ Հասանք, վերջապես հասանք։ Իսկ ուր, իհարկե նկարահանմանը, ուր պիտի մենք գնանք։ Այդ ուր պիտի գնանք։ Ես գնում եմ փողը բերում եմ։ Ընտրեցինք 7 տարբերակը։